Արտյոմ Կարապետյան, հիմա մեզ դիտողները կասեն, «Վայ, բանակումի Մինասը»։ Դու մնացիր մարդկանց մեջ որպես բանակումի Մինաս, ինչու, ինչ ես կարծում։ Ինձ թվում է սերիալը երկար էր։ Հարց, որ հաճախ քեզ տալիս են։ Երբ նկարահանվելու բանակում, չգիտեմ որևէ ցերո։ Երբ նկարահանվելու։ Չի նկարահանվելու։ Ես վերջին որ հարցրեցի, ես շատ խառն էի, ասացին, «Բայ երբ եք նկարելու, ես էլ շատ խառ, մի քիչ ջղայնացած, ասի էլի չնկարվեն, 50 տարեկան եմ»։ Բանակում։